Կովկաս հյուրանոցային համալիր, լիարժեք հանգիստը, երաշխավորված է, հեռախոս 060 50 11 77. Դուք դիտում եք առաջին դրատվականը ողջույն։ Խոսելու ենք այս իշխանության, այսպես ասած, Աքիլեսյան գարշապար համարվող դատաիրավական ոլորտից, տաղավարում են իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության նախագահ Արաքս Մելքոնյանը և իրավական հարցերով փորձագետ Ասմիկ Հարությունյանը։ Բարյուր։ Սկսենք մի այսպես ասած տեսաուղեղից, որտեղ դուք խոսում եք վեթինգի գործընթացի մասին, հեղափոխությունից հետո այս տերմինը մեզանում բազմիցս շահարկվեց, քննարկվեց եւ այլն, բայց ի վերջո մենք պրակտիկ այդպես էլ չհասկացանք, թե ինչ է իրենից ներկայացնելու վեթինգը։ Դատական համակարգում այնուհետև վեթինգ բառը փոխարինեցինք բարևարկությամբ, որ պետք է իրականացվի եւ այլն, եւ հեղափոխությունից հետո նշում էինք, որ այլ ընտրանք չկա, գնալու ենք այս ճանապարհով, անցում են արդարադատություն եւ այլն, բայց օրերից մի օր պարզվեց, որ կան լիքը ռիսկեր, խնդիրներ, որոնք մեզ թույլ չեն տալիս ներկա պահից իրականացնել վեթինգ ասվածը։ Այնուհետև ներկայացված բարեփոխումների ռազմավարություն, որը բավականին ծավալուն փաստաթուղթ է։ Սկսենք վեթինգ կոչվածից, ինչու Հայաստանը յետքայլ արեց, որոնք էին այն առանցքային ռիսկերը կամ խոչընդոտները, որոնք մեզ թույլ չտվեցին իրականացնել վեթինգ անմիջապես հեղափոխությունից հետո, որ ինստիտուտները պետք է կայացած լինեին, որպեսզի պրոցեսը մեկնարկեր, ինչ կապ ուներ առհասարակ սահմանադրությունը գործող դրա հետ, խնդրեմ։ Շնորհակալություն նախիրավերի համար։ Ես բացատրեմ, ինչ է վեթինգը ենթադրում։ Դա մի գործընթաց է, որի շրջանակներում ուսումնասիրվում և գնահատվում է հանրային կառավարման որևէ ինստիտուտի, դա կարող է լինել և դատական իշխանությունը, և ոստիկանություն, քրեակատարողական համակարգ և այլն, աշխատողների, ծառայողների, այսպես ասած, համապատասխանություն իրենց պաշտոնին և պաշտոնավարման, այսպես ասած, անհրաժեշտությունը հետագայում, այսինքն եթե անձինք համապատասխանում են պաշտոնի չափանիշներին, նրանք կշարունակեն իրենց պաշտոնավարումը, եթե ոչ, ուրեմն մենք իրենց կպաշտոնազրկենք, այսպես ասած։ Որը բայց բացառապես վերաբերում է բարևարկությանը։ Ոչ միայն բարևարկությանը, այսինքն բարևարկությունը անձի այն մասնագիտական չափանիշներին և արքագծի համապատասխանությունն է, իհարկե ներառում է նաև, բայց վեթինգի շրջանակներում ի լրումն դրա նաև այլ գործոններ, կոռուպցիոն ռիսկեր, լավ գույքային դրություն, մասնագիտական կարողություններ, որը բարևարկության մասն է, և անցյալի գնահատում, կապեր քրեական աշխարհի հետ, հատկապես կապեր, սա ամբողջ վեթինգի գործընթացի չափանիշներն են։ Իհարկե տարբեր պետություններում դրանք այդ չափանիշները գնահատման կարող են լինել նաև տարբեր, և մենք նույնպես կարող ենք գնահատել և ընտրել, թե որ չափանիշներով մենք կգնահատենք։ Շատ խոսվեց և հատկապես շեշտադրվեց դատավորների վեթինգի վրա, ինչու էր դրա կարևորությունը թերևս Հայաստանի Հանրապետությունում։ Նախ դատական իշխանությունը և դատավորը ինքնին արդարադատության կերպարն է և մարդու իրավունքների պաշտպանության համար մեխային, այսպես ասեմ, լավ, եթե դատական իշխանությունը մենք չենք վստահում, իսկ մենք ունենք բավականին մեծ հանրային անվստահություն դատական իշխանությանը, և դա կարծում եմ նաև օբյեկտիվ է, տարբեր գործոններ են ազդում դրա վրա, և բոլոր խնդիրներից դատական համակարգի, կարծում եմ, բոլորը տեղյակ են, և կոռուպցիոն ռիսկեր, դրա մասին բազմիցս խոսվել է, և կախվածություններ տարբեր, այդ թվում նաև հնարավոր քաղաքական հետապնդումներում ներգրավածություն դատավորների և մասնագիտական կարողությունների խնդիրներ կարող ենք փաստել, որ դրանք օբյեկտիվ են։ Եվ սա գնահատելու համար անհրաժեշտ էր իրականացնել Հայաստանի Հանրապետությունում վեթինգ, որովհետև դա համընդհանուր էր, այսինքն բոլոր դատավորները անխտիր, բոլոր ատյանների բոլոր դատավորները անցնելու են այդ գնահատման միջոցով, և մենք կունենայինք օբյեկտիվ նկարագիր, արդյոք այդ ողջամիտ կասկածները, որոնք մենք ունեինք դատավորների վերաբերյալ, կփարատվեին կամ կհաստատվեին, այսինքն։ Բազում խնդիրներ նկարագրեցիք, թե գուցե ինչ չափանիշներ պետք է գործային նաև մեզ մոտ եւ այլն։ Արդարադատության նախարարը նշում էր, որ լավ, եթե մենք գնում ենք վեթինգի ճանապարհով, ապա մենք պետք է համընդհանուր վեթինգ իրականացնենք դատական համակարգում, որնենք բոլորին ենթարկենք վեթինգի, բայց դա պարունակում է ռիսկեր, խնդիրներ, որոնց տակից, այսպես ասած, մենք գուցե չկարողանայինք դուրս գալ։ Ինչու, որոնք են առանցքային ռիսկերը, խնդիրները, որոնք բերում է վեթինգը։
Շնորհակալություն։ Տեսեք, շատ ճիշտ է նշվում, որ վեթինգը որպես գործընթաց իրենում մի շարք ռիսկեր եւ բարդություններ է պարունակում, եւ դրա համար է, որ գործընթացը սկսելուց առաջ խորհուրդ է տրվում, հիմք ընդունելով ինչպես վեթինգ արդեն անցած երկրների փորձ եւ մի շարք եվրոպական Եվրոպայի խորհրդի շրջանակներում գոյություն ունեցող փաստաթղթեր, այդ մեսիջն են ուղարկում, որ նախապես պետք է իրականացնել գնահատում, թե ինչ ենք ցանկանում անել, ինչ ժամանակահատվածի համար, ինչ շրջանակով, ինչ չափանիշներով, եւ այդ ամբողջ ռիսկերը գնահատելով ունենալով որոշակի պատկեր գործընթացը սկսել։ Իհարկե կան դժվարություններ, դուք նշում եք իրավացիորեն, բայց դա չի նշանակում, որ այդ դժվարությունները հիմք ընդունելով պետք է հետ կանգնել բեթինգից կամ դեռևս պետք է հետ կանգնել, որովհետեւ այդ դժվարություններին զուգահեռ բեթինգի գործընթացը այն լուսավոր կետին է տանում, այսպես ասած, որ հնարավորություն է տալիս վերջնական արդյունքում առողջացնել ամբողջ դատական համակարգը եւ մաքրել, ինչպես արդեն նշվեց, այն կադրերից հանրային ծառայության ոլորտում, որոնք դատավորներից բացի կարող են լինել մի շարք այլ կառույցների ներկայացուցիչներ, ովքեր նախկինում իրենց մասնագիտական գործունեությունների իրականացման ընթացքում թույլ են տվել որոշակի բաց թողումներ, խախտումներ, եւ որոնց հետագա պաշտոնավարումը կարող է կասկածի տակ դնել նրանց արդյունավետ գործառույթների իրականացումը, ինչը բնականաբար գիտենք ինչերի կարող է հանգեցնել։ Այս առումով պատճառաբանությունները մեր երկրում հնչեցված այն մասով, որ ռիսկային են, կարող են խնդիրներ առաջացնել, այո, դրանք կարելի է ընդունել եւ հասկանալ, բայց դա չի նշանակում, որ դրանք այն խոչընդոտն էին վերջնական, որոնք պետք էր հիմք ընդունելով ասել, որ վեթինգ չի իրականացվում։ Կարելի է մշակել որոշակի ընթացակարգ, նախ առաջ ամենակարևորը հիմքերը օրենսդրական դնել, շատ հստակ օրինական ձևաչափով, որոշել շրջանակը, վերջիվերջո մենք ինչ ենք ուզում հասնել դատական իշխանության ներսում, պարբերաբար խոսել ժամանակ առ ժամանակ այդ դատական իշխանության խնդիրներից, նշել, որ մենք ունենք համակարգային կոռումպացված դատավորներ եւ դատարաններ, սակայն դրա լուծելու ուղղությամբ մենք ինչ-որ հատային կարճաժամ կետ փոքր օրենսդրական փոփոխություններով ենք առաջ գնում, թե մշակում ենք որոշակի հայեցակարգ, օրինակ 5-8 տարվա համար, որովհետև վեթինգի գործընթացը կարճաժամկետ չի էլ կարող լինել։ Եվ Հայաստանի պարագայում, տեսեք, եթե մենք արդեն մոտ 30 տարի բողոքում ենք մեր դատական իշխանության խնդիրներից, մենք անկախացումից ի վեր այդ գիծը տանում ենք, չէ՞։ Իսկ ինչ ներխանգարում, որ ունենալ 5 կամ 5-ից նույնիսկ ավել 10 տարի ժամանակահատվածի պլանով որոշակի ընթացակարգ փուլային, թե մենք ուր ենք ուզում հասնել 2020 թվականից 2030 թվականն ընկած ժամանակահատվածում։ Դա նորմալ, դա բնական process է, հասկանալ, որ այո, կարող է երկար տևել, այո, անհրաժեշտ կլինեն լուրջ փոփոխություններ օրենսդրական, ընդհանուր միջև սահմանադրական փոփոխություններ, գծել որոշակի շրջանակ, որտեղից ենք մենք սկսում։ Առաջին ատյանի դատավորներից են գնահատումը սկսում, անցնում ենք հաջորդ ատյաններին, փուլային առումով որոշակի տոկոս ենք վերցնում աշխատողների, դատավորների ամբողջ համակարգի, եւ յուրաքանչյուր փուլի արդյունքների հիման վրա շարժվում ենք առաջ։ Դա ճիշտ է, դժվարություններով ուղեկցվող, նաև ռեսուրսներ պահանջող գործընթաց է, բայց իրականում հնարավոր, եւ կարծում եմ դեռևս հնարավոր է, հատկապես որ 2018-ից հետո եւ տեղական մակարդակում եւ միջազգային ոլորտից, այսպես ասած, ունենք այն աջակցությունը եւ մարդկային ռեսուրսների, էքսպերտային եւ այլ ձեվաչափով, եւ այլ, որը թույլ կտա այդ փոփոխությունները իրականացնել։ Վերջիվերջո, եթե մենք խոսում ենք համակարգային խնդիրների մասին, փոփոխությունները նույնպես պետք է լինեն համակարգային եւ ոչ թե այն բնույթ կրեն։ Լավ, եթե այս պահին մենք յետքայլ ենք անում այդ գործընթացից, պատճառաբանելով նաև սահմանադրությունը, դուք նշեցիք օրենսդրական դաշտն է, այստեղ շատ կարևոր նաև ինչու՞ չէ սահմանադրական փոփոխություններ անհրաժեշտ կլինեն, ռեսուրսներ եւ այլն, մարմիններ, որոնք պետք է վեթինգի ենթարկվեն, նրանց էլ է պետք նախ մի հատ վեթինգի ենթարկվել, հա, այսպես շարունակ, գուցե սրանք հենց այո են, առաջնային խնդիրներն են, որոնք իրոք մեզ հիմա հնարավորություն չեն տալիս իրականացնել վեթինգ, գնում ենք, չէ՞, սահմանադրական փոփոխությունների ճանապարհով, սահմանադրական փոփոխությունները իրականացնենք, մինչև այդ տարբեր հանձնաժողովներ ենք ձևավորել եւ այլն, դրանք էլ ժամ մինչ այդ արդեն իրենց աշխատանքով որոշակի կարողություն ձեռք կբերեն ու այդպես կգնանք վեթինգի գործընթացին։ Դեռևս չի խոսվում սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի կողմից վեթինգի հնարավորության քննարկման առնչությամբ։
Այսինքն, երբ որ նախորդ տարի մայիսին դրա մասին հրապարակվեց, վեթինգ իրականացնելու անհրաժեշտության, դրանից հետո եղան, ինչպես դուք ասեցիք, դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունը 19-23 թվականներու կարծես, վեթինգի մասին մոռացվեց առհասարակ. Բայց հենց անհրաժեշտությունը դրանով է, քանի որ ռազմավարությամբ նախատեսված գործողությունները, որոնց հիման վրա արդեն դատական օրենսգրքում կատարվեցին փոփոխություններ, չեն լուծում, եւ ինչպես Հասմիկը իրավացիորեն ասաց, դրանք հատային են եւ համընդհանուր վեթինգի որևէ դատավորի չեն կենթարկելու մենք դրանով։ Սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտությունը միանշանակ կար եւ քաղաքացիական հասարակությունը, որը, այսպես ասած, կողմնակից է վեթինգի, դրա մասին բազմիցս մենք բարձրաձայն արանք, որ եթե մենք ուզում ենք նաեւ նախկինում դատավորների բարեվարկության, կոռուպցիոն գործարքների, այսպես ասած, սկայն դրությունը գնահատելու համար հատկապես ունենանք իրավական բազա, դա պետք է լինի սահմանադրական դրույթով ամրագրված։ Դրա համար պետք է վեթինգի մասին օրենք, դրա համար պետք է ստեղծել անկախ մարմին, որը դրանով կզբաղվի, ինչպես դուք եւս ասացիք, մարմին, ով այ բարեվարկության գնահատում անցած կլինի, արդեն որպեսզի դատավորներին գնահատողները իրենք լինեն վստահելի անձինք, այսպես ասած։ Անհրաժեշտ է նաև դատավորների իրավունքների պաշտպանության երաշխիքներ, շատ կարևոր, որովհետև եթե գործընթացը չլինի իրավաչափ, ուրեմն մենք չենք կարող ասել, որ մենք առաջ ենք շարժվում ու խնդիրները լուծվում են։ Դրան գումարած նաև բողոքարկման ինստիտուտ, շատ կարևոր է դա, եւ իհարկե պետք է ամբողջ գործընթացը լինի քաղաքականապես չեզոք։ Եթե ամենակարևորն է դա, որովհետև նախորդ տարի, երբ որ հայտարարվեց դրա մասին հայտնի որոշումից հետո, ռիսկը մեծ էր եւ մտավախություններ հենց վեթինգի ամբողջ գործընթացը այդ պատճառով նաեւ բարձրացանած, որ մեզ մոտ հնարավոր է չկարողանանք մենք զերծպահել քաղաքական ճնշումներից եւս։ Եվ կարծում եմ Հասմիկը ինձ կհավելի, բոլոր այն երկրներում, որտեղ փորձը հենց ցախողված է եղել վեթինգի, եղել է հենց քաղաքական շատ մեծ ներգրավվածություն, այսպես ասած։ Խոսենք ուրեմն միջազգային փորձից, կարող եք սկսել Հայաստանում նախարարներից սկսած, նախագաները վերջացրած, Ալբանիան շատ են սիրում, կարող եք այդտեղ սկսել։ Ալբանիան, ինչու է Ալբանիան շատ հիշատակվում։ Նախ Ալբանիան իր դատական համակարգով այն վստահության բացերը, որ կար կորումպացվածության եւ ոչ արդյունավետ գործելու, շատ նման էր Հայաստանի համակարգին դատական իշխանության։ Ալբանիան չի հիշատակում այն պատճառով, որ նա լավ փորձ է ունեցել, ընդ որում Ալբանիայի փորձը դեռևս շարունակվում է 19 թվականի արդյունքների գնահատումներով, դեռևս մի քանի տարվա process ունեն անցնելու։ Ալբանիայի փորձը հիշատակվեց եւ քաղաքասարակության կողմից եւ մեր կառավարության արտադրության նախարարության որպես հիմնավորում այն բանի, որ տեսեք, խնդրահարույցը, ռիսկեր կան, դժվարություններ կան։ Դրա դեմ ոչ ոք հակափաստարկ չի ներկայացնում, ինքներս էլ փորձը եւ փորձերը ուսումնասիրելով ընդունում ենք, որ կան դժվարություններ, բայց ամբողջ այս եւ մեր ուսումնասիրության եւ դեռևս շարունակվող քաղաքասարակության կողմից պնդումները հանգում են նրան, որ այդ նույն ռիսկերի, դժվարությունների վրա հենվելով կարելի է վերցնել այն ձախողումներից եղող դրականը, որը հնարավորություն կտար Հայաստանում իրականացնել վեթինգ։ Օրինակ, քաղաքական ազդեցությունները, ինչը Ալբանիայում ամենակարևոր խնդիրներից մեկը, որը ազդեց վատ հետևանքներ եւ երկարաժամկետ պլանով շարունակական, հա, կայուն արդյունավետ բարեփոխումներ ապահովելու համար, դա այն էր, որ գործընթացը ի սկզբանե քաղաքական որոշակի ճնշումների էր ենթարկվում։ Իսկ ինչպես է դա դրսևորվում։ Տարբեր ուժերի կողմից ներգրավվածություն, ընդհանուր միջև այն մարմինները, որոնք որ պետք է այդ գնահատումները իրականացվեն, ձևավորման եւ իրենց աշխատանքների իրականացման պահից արդեն իսկ ներգրաված են որոշակի քաղաքական գործընթացների մեջ եւ ամբողջ process-ը, եթե ուղեկցվում է որոշակի քաղաքականացության տարերով, մենք հետագայում չենք կարող խոսել այն արդյունքների եւ ակնկալել այն արդյունքները, որոնք որ իրականում վեթինգը որպես նպատակ հետապնդում է։ Եվ այդ քաղաքական ճաշումների չեզոք լինելու խնդիրը ոչ միայն Ալբանիայում է տեղ ունեցել, մի շարք այլ եվրոպական անցումային եւ հետ կոնֆլիկտային երկրներ, որոնք բռնել են վեթինգի ճանապարհը, ունեցել են այդ խնդիրը, Բոսնիա-Հերցեգովինա, Կոսովո, որոնք այդ կոմպոնենտը չեն կարողացել պահել։ Նույնիսկ եթե ավելի վաղ գնանք, Չեխիայում, որը ավելի խնդրահարույց էր, հա, եւ 20-րդ դարի արդեն սկզբից սկսած խնդիրներ տեղի ունեցան, երբ որ լյուստրացիայի եւ վեթինգի որոշակի գործընթացներ սկսվեց, նախ ամբողջությամբ գործընթաց քաղաքականացված էր եւ մի շատ կարեւոր հանգամանք էլ, թե ինչքան շուտ էս դու process-ը սկսում անցումային փուլերից հետո։
Օրինակ, եթե 2, 3, 4, 5 տարի է անցնում եւ այն նույն անձինք, որոնք որ երկար տարիներ աշխատել են հանրային այդ կառույցներում, շարունակում են աշխատել եւ որոշակի մասնակցություն եւ ազդեցություն ունենալ արդեն սկսված process-ների վրա, դա նշանակում է, որ այդ նույն գործելաոճը եւ ձեվաչափը շարունակելու է նաեւ ընդհանրյալ բարեփոխումների գործընթացում եւ դա չի կարող խոսել բարձր արդյունքների մասին։ Շախյան դրա լավագույն օրինակն է, որովհետեւ ձգձգվեց շուրջ 1 տասնամյակ եւ հետ կոմունիստական այն ուժերը, որոնք որ եկել էին, սկսեցին աշխատել այն կադրերով, այն ուժերով, որոնք որ երկար ժամանակ այդ նույն խնդիրները ստեղծել էին։ Սրանք օրինակներ են, վատ օրինակներ են, բայց այդ վատ օրինակների վրա հենվելով ուսումնասիրելով կարելի է այնպիսի ձևաչափ մշակել, այնպիսի կոնցեպտ, որը որ թույլ կտար Հայաստանում ավելի լավ տարբերակ իրականացնել, որովհետև նույն Ալբանիայի վերաբերյալ էլ եւ ցանկացած երկիր, որը որ մենք հիմա վերցնենք, միաձայն չի ընդունվում, միանշանակ լավ կամ վատ պիտակավորում չի կարող ստանալ։ Յուրաքանչյուրից կարելի է վերցնել այն կոմպոնենտը, էլեմենտը, որը հիմա վրա մենք կարող ենք կառուցել մեր բարեփոխման ճանապարհը։ Գուցե հենց 6-5-ի ճանապարհով չգնալը ինքնախոստովանանք էր, այսպես ասած, գործադիրի կողմից այն իմաստով, եթե առանցքային խնդիրներից մեկը նույն քաղաքական ազդեցությունն է այդ process-ի վրա, գուցե չկա այդ քաղաքական կամքը դիմադրելու, չազդելու, դեռ մարդիկ էլ որոշեցին ետ կանգնել գործընթացից։ Հնարավոր է, ես չեմ բացառի որևէ բան, եւ քաղաքական կառավարող քաղաքական ուժի հնարավոր միտումները ես հիմա չեի մեկնաբանի, անկեղծ ասած, ուտ օբյեկտիվ իրականությունը մենք տեսնենք։ Շատ խոսվում է Ալբանիայի ու դատական իշխանության կոլապսի պատճառով հետ կանգնելուց, գործընթացից, բայց Ալբանիայում հիմնական խնդիրը նրանում էր կայացվել լավ, որ առաջինը 6-5-ի են ենթարկվել գերագույն դատարանի դատավորները, ուստեության քվորումը բացառվել էր դատարանում, ու դրա պատճառով էր, որ օրինակ պատկերացրեք, կան բողոքներ, ու չես կարողանում օրինակ դիցուկ վճռաբեք դատան բողոքարկել, պարզ է, որ դատական իշխանությունը կոլապսի է ենթարկվել։ Սա ամենակարևոր հարցն է, որ միշտ բարձրաձայնվում է, որ Ալբանիայի փորձն են մեզ օրինակ բերում, բայց չեն պատկերացնում, որ սա կոլապս է, մեզ մոտ էլ կարող է բերել կոլապսի, այսինքն ճիշտ պլանավորած գործողություններով առաջ շարժվելը կօգնի գործընթացին։ Չսկսել, այո, չսկսել որևէ մի մարմնից, այլ բոլոր դատականացիաներում հնարավոր է անցկացնել 6-5-ի գործընթաց փուլային, մաս-մաս դատավորների, նրանց լրացնել նոր կադրերով, արժանիներին, այսպես ասած, առաջ խաղացում տանել դեպի ավելի բարձր դատարաններ եւ ունենալ շատ արդյունավետ 6-5-ի գործընթաց։ Եվ երբ որ խոսվում է հենց Ալբանիայի կոլապսի մասին եւ օրինակ է բերվում, որ մեզ մոտ այդպես կլինի, ինձ մոտ անկեղծ ասած, այսպես հարց է առաջանում, եթե կառավարող քաղաքական ուժը գիտի, որ մեզ մոտ կոլապսի կարող է բերել գործընթացը, դա նշանակում է, որ կան շատ, այսպես ասած, 6-5-ի ենթարկվելու ենթակա դատավորներ, օրինակ։ Ես այդպես եմ մեկնաբանում, այո, դա իմ հետևությունն է եւ սա շատ խնդրային, այսինքն իրենք ընդունում են դա, բայց շարունակում են, ինչպես Հասմիկը ասաց, շարունակում են աշխատել այդ կադրերի հետ, որոնք հենց նաեւ խնդիրներն են ստեղծել այլ պետությունների օրինակից, այսպես կարող եմ ասել։ Եվ կոլապսի մասին, եթե մենք խոսում ենք եւ կա մտավախություն Հայաստանի պարագայում, տեսեք, չի կարող լինել իրավիճակ, որ լուծում չունենա, եթե ի սկզբանե հիմքերը եւ ճանապարհը ճիշտ են գնահատվում։ Յուրաքանչյուր քայլ պետք է հնարավորինս հավասարակշռված դատվի, չգիտեմ, գնահատվի եւ այլն եւ այլն։ Եթե մենք վախենում ենք կոլապսից, նմանապես նման ճանապարհ անցած այլ երկրներում, Հունաստան, Գերմանիա, 6-5-ի անցել ենթարկվել են նաեւ ընդհանուր միջև համալսարանները, ինչ կադրեր են տալիս, ինչպես է ամբողջ ուսուցման process-ը գնում։ Մենք կարող ենք իմ այդ նշած երկարաժամկետ պլանով մշակել նաև կադրեր պատրաստելու գործընթացի փոփոխություն նույնպես սկսած բուհերից, վերջացած մեր արտարադատության ակադեմիայում, որը պատրաստում է վերջնական արդյունքում հա դատավորներին, որտեղ կրթություն են ստանում այդ թեկնածուները, եւ այս գործընթացը կարող է գնալ զուգահեռ։ Եթե մենք մի կողմից առողջացնում ենք, որոշ կադրեր դուրս են գալիս, մյուս կողմից արագացված եւ ավելի ճկուն եւ ավելի որակյալ ընթացակարգով կարող են նոր կադրեր պատրաստել։ Ասում են, բայց ինչպես են գալու անփորձ մարդիկ, նստեն, արդարադատություն իրականացնեն, մարդկանց ճակատագրեր, իրավունքներ։ Ես ինքս էլ դատական օրենսգրքի փոփոխություններով, երբ որ դատավորի տարիքային ցեզը իջեցվեց, մենք ինքներս, ես ինքս էլ ու միջազգային փորձն է ցույց է տալիս, որ 25 տարեկան օրինակ այն լավագույն տարիքը չէ, որի պարագայում որ պետք է դատավորի բարձր պաշտոնը ստանձնել։
ձեր նշած պատճառներով եւ այլն եւ այլն։ Բայց եթե մենք եկել ենք մի այնպիսի իրավիճակի ենք ասել, որ օբյեկտիվորեն այս երկրում կան մարդկային կադրերի խնդիրներ, ուրեմն եկեք այնպես անենք, որ այդ կադրերի կարողությունների խթանումը եւ զարգացումը նույնպես այնպիսի ճանապարհով գնա, որ այն մի հատվածում որտեղ բաց է առաջանում, մյուս կողմից այդ բացը հնարավոր լինի լրացնել, դրանք զուգահեռ իրար հետ, զուգահեռ ընթացող պրոցեսներ պետք է լինեն։ Մի կողմից կադրերի կարողությունների զարգացում, հա, աճեցնել կադրեր, մյուս կողմից եթե հանում ենք այդ կադրերով լրացնում ենք։ Դա շատ պարզ ընթացակարգ է, ուղղակի պետք է դրան պատրաստ լինել, դրսևորել որոշակի կամք եւ սկսել գործընթացը։ Չեմ կարծում, որ դա այս պահին այդքան խնդրահարույց կարող է լինել, հատկապես ես ինձ պետք է կրկնեմ, որ կար եւ դեռևս կա այն աջակցությունը եւ տեղական եւ միջազգային մակարդակում եւ կա շատ մեծ ակնկալիք, որ այդ գործընթացը վերջիվերջո կսկսվի։ Ես վստահեցնում եմ, որ պահին մի փոքր անգամ այդ նախաձեռնությունը ցուցաբերվի, հատկապես որակյալ, այսպես ասած, ուսումնասիրությունների մասնագիտական առումով աջակցություն կառավարությունը կարող է ստանալ։ Ես կարծում եմ, իրենք էլ այդ վստահությունը ունեն եւ այս պայմաններում բոլորիս նպատակը նույնն է։ Այդ նպատակին կարող է ծառայել այն ջանքերը, որը բոլորս պատրաստ ենք։ Քանի որ մենք նաեւ խոսեցինք հենց քաղաքական, այսպես ասած, ազդեցության կամ որոշումների մասին այս գործընթացներում, եթե վերջին իրադարձություններին նայեք, հա, դրանք արդեն ի՞նչ են մեզ հուշում։ Օրինակ, համանդրական դատարանի դատավորների ընտրությունը ազգային ժողովում, երբ խորհրդանի կողմից ձևավորված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը տալիս է եզրակացություն մի թեկնածուի վերաբերյալ բացասական եզրակացություն, որը խորհրդարանականները հաշվի չեն առնում, մյուս երկու թեկնածուներին հրապարակային ստի մեջ է հանձնաժողովը մեղադրում, այս մարդիկ ընտրվում են սահմանադրական դատարանի դատավորներ, երկրի բարձրագույն դատարանի դատավորներ, ներկայացուցիչներ, սահմանադրության պահապաններ։ Մենք մի կողմից խոսում ենք ի տարբեր իրականություններ են տպավորությունը, խոսում ենք դատավորներին վեթինգի ենթարկելու, արդարադատությունը վերականգնելու եւ իրականացնելու նպատակով։ Մյուս կողմից մենք հաշվի չենք առնում հանձնաժողովների մարմինների, ովքեր կոչված են լինելու այդ գործընթացում, տված եզրակացությունները սահմանադրական դատարանի դատավորի վերաբերյալ։ Շնորհակալություն հարցի համար, շատ կարեւոր հարց եք վերցրացնում իրականում։ Նույնը արդարադատության նախարարությունը եւ լավ կառավարող քաղաքական ուժը այդ վեթինգից հրաժարվելով բարեվարկության գնահատումով դատական իշխանությունը լավացնելու ու մաքրելու նոր կադրերին, թե կարևոր է թե ովքեր են նշանակվելու եւ ստեղծվեց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով այլ ծակներով, որ ունենալու են նման գնահատում իրականացնելու, բայց դա իրավական ուժը տրվել, որ դա խորհրդատվական բնույթի է։ Նույնը եւ դատական բոլոր ատյանների, դատավորների բարևարկության գնահատմանն է վերաբերվում, այդ թվում նաև սահմանադրական դատարանի դատավորների։ Շատ կոնցեպտուալ խնդիր է։ Ես անձամբ եւ կարծում եմ Հասմիկը նաև կհամաձայնվի ինձ հետ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գնահատումը պետք է լինի պարտադիր գնահատման մարմինների կողմից, ովքեր նշանակում են։ Եվ այս դեպքում, եթե կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը օբյեկտիվ գնահատական է տալիս, որ այս անձը բացասական է գնահատվում պաշտոն զբաղեցնելու համար, դա նույն վեթինգի գործընթացն է։ Այսինքն մենք գնահատում ենք անձին իր կարողությունները, նաև լավ մասնագիտական ուղին, գույքային դրությունը, կապերը եւ այլն, եւ անձինք բարեվարկության հարցաթերթիկ է ներածնում, եւ դրա հիման վրա տալիս ենք մենք գնահատական, որ անձը չի համապատասխանում իր պաշտոնին, ու դա հաշվի չի առնվում։ Սա եւ քաղաքական մշակույթի բացակայության խնդիր է, եւ իհարկե իրավական ազդեցության կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացության։ Քանի որ մենք դեռ քաղաքական մշակույթ շատ երկար ժամանակ կարող է ձեռք չբերենք եւ չաջենք այդ քաղաքական մշակույթին, որ համագործակցությունը պետական մարմինների միջև նրանց վստահել է եւ այլն, կարող է դա հենց նաեւ պատճառ, ուրեմն դա պետք է իրավական ուժ ունենա այն աստիճանի, որ պարտադիր չլինի, ներողություն, պարտադիր լինի իրականացնելու, այլ ոչ խորհրդատվական բնույթի։ Սա շատ կարևոր խնդիր է նաև ընդհանուր իրավասության լավ համակարգի դատավորների նշանակման համար, որովհետև նույն կերպ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գնահատականը այս դեպքում էլ է խորհրդատվական բնույթի։
Եվ բարձրագույն դատական խորհրդի կողմից էլ դա կարող է ինչ բացասականի դեպքում այսպես հաշվիչ առնվել, որպես այդպիսին նշելով, որ դա խորհրդատվական բնույթի է, մենք դատավորներս ամեն մեկս մեր ներքին համոզմամբ ենք գնահատում, գտնում ենք, որ այս անձը արժանի է դատավոր լինելու, ինչպես օրինակ եղավ և սահմանադրական դատանի դատավորի դեպքում. Իսկ այս պայմաններում մի քիչ նաև վերադառնալով վեթինգի կոնցեպտին, նաև մարդու իրավունքների խախտումների մեջ, այսպես ասած, ներգրավվածություն չունեցող դատավորների գնահատում է դա նաև։ Այն դատավորները, ովքեր ներգրավված են եղել մարդու իրավունքների խախտումներին, և դա փաստ է, այլ ոչ մեր ենթադրությունը, արդեն մենք ունենք փաստված դրա մասին, անկախ նրանից, որ անձը կոլեգիալ մարմնում է եղել դատավոր, նա համաձայնվել է այդ որոշմանը, նա ստորագրել է այդ որոշումը, երբևէ, օրինակ, հակնդեմ, չեմ ուզում անձնավորել որևէ անձի, այլ առհասարակ այդ բոլոր դատավորները ստորագրել են և պատասխանատու են այդ գնահատականների համար։ Հետևաբար սա ևս կարևոր է, երբ որ իշխող կառավարող քաղաքական ուժի կողմից հենց հայտնվում էր, որ այն դատավորներն, ովքեր մարդու իրավունքների խախտումներ են թույլ տվել, չպետք է պաշտոնավորեն, սա կարծես, ինչպես ասացիք, հակասում է խոսքերը իրողությանը։ Լավ, հաշվի առնելով իրողությունները, քաղաքական կոնյուկտուրան, գործընթացները, մենք ի վերջո գնանք վեթինգի, թե ոչ։ Շատ լավ հարց եք տալիս, որի հասցեատերը ցավոք սրտի մենք չենք, մենք միայն կարող ենք ասել, որ դեռևս կա ակնկալիք, դեռևս կա մեծ հրաժեշտություն, և ես կարծում եմ, որ նույնիսկ հիմա 2018-20 թվականին անցել է 2 տարի, որոշակի օրենսդրական փոքր փոփոխություններ են տեղի ունեցել, ինչ-որ քայլեր են ձեռնարկվել փոքր, բայց ես կարծում եմ դեռևս հնարավոր է, կա ակնկալիք, և փոքրինչ կամք դրսևորելու դեպքում դա կարող է դառնալ իրականություն։ Հուսանք։ Չնայած այն բոլոր ռիսկերին և դժվարություններին, որ դուք ինքներդ է նշեցինք, մենք ինքներս է բոլորս գիտենք, հասկանում ենք, բայց այդ բոլոր դժվարություններին կան համապատասխան լուծումներ, եթե նախ դրսևորվում է համապատասխան կամք և ճիշտ են գնահատվում բոլոր քայլերը։ Այս լավատեսական խոսքերը ամփոփել մեր զրույցը, շնորհակալ եմ դիտարկումների զրույցին։ Շնորհակալություն։ Տաղավարում էին իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավական հարցերով փորձագետ Հասմիկ Հարությունյանը և նույն կազմակերպության նախագահ Արաքս Մելքոնյանը։ Շարունակեք հետևել առաջին լրատվականին։